Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, այսօր մարտի 18-ն է, օրը 2-7, եւ այսօր բարի լույսում գրքի շնորհանդես է։ Կանանց միամսյակի շրջանակներում Նյումեք հրատարակչությունը ներկայացնում է հայ ժամանակակից գրող Սուսաննա Հարությունյանի նոր պատմվածքների ժողովածուն։ Հեղինակի Անդրանիկի վերջին ձին վեպն իսկական բեսթսելլեր դարձավ շատ կարճ ժամանակահատվածում, եւ վստահ ենք, որ այս գիրքը եւս կբազմապատկվի նախորդ գրքի հաջողություններով։ Եվ մինչ զրույցներին անցնել, իհարկե ձեզ ենք ներկայացնում մեր գործընկերոջը, որն ապահովում է մեր գեղեցիկ տեսքը եթերում։ Բենետոնը միջազգային բրենդ է, որը 1965 թվականից միավորում է գույներն ու իտալական ոճի էներգիան։ Այն հարմարավետության և նրբագեղության համադրումն է։ Իդեպ, Բենետոնի տեսականին համալրվել է նոր և վառ գարնանային հավաքածուով։ Կանացի և տղամարդկանց հագուստի նոր տեսականում ծանոթանալու համար կարող եք այցելել Dalma Garden Mall առաջին հարկ, իսկ մանկական տեսականին երկրորդ հարկում է, և իմ այսօրվա լուքը ևս Բենետոնից է։ Եվ դու փայլում ես։ Շնորհակալություն։ Շատ գեղեցիկ տեսք ունես իսկապես։ Իսկ մենք շարունակում ենք, Նյումեգը ներկայացնում է հայ ժամանակակից գրող Սուսաննա Հարությունյանի նոր պատմվածքների ժողովածուն, որը կոչվում է Անտառի մեղավոր անցյալը։ Թե ինչի մասին է այս խորհրդավոր վերնագրով ժողովածուն, կիմանանք մեր հյուրերի և իհարկե հեղինակի հետ զրույցների ընթացքում։ Իսկ մինչև այդ առաջարկում եմ, իհարկե սկսենք մեր առավոտը մեր թեյից։ Ճիշտ առաջարկով։ Ճիշտ առաջարկով, այո։ Անուշաբեր, այո, Ակբար թեյով, հատկապես որ հով է, իսկ երեկոները արդեն ցուրտ են, միշտ տաք թեյ խմելը լավ գաղափար է, հատկապես որ այս եղանակին ամենահաճելի երևույթներից է, ու հենց այդ պատճառով է, որ մենք օրը սկսում ենք մեկ բաժակ տաք ու շատ համեղ Ակբար թեյով, որովհետև այն մեծ տեսականի է առաջարկում և իսկապես հրաշալի համունի։ Շրի Լանկայի Փարթամ անտառներից հավաքված թեյը համադրվում է ծաղիկների, մրգերի ու հատապտուղների հետ, ստեղծելով համային հիանալի փունջ։ Ցեյլոնյան թեյի առաջատար Ակբար թեյերը գարնանային պայծառ առավոտների ու զով երեկոների անբաժան մասն են դառնում։ Եվ մինչև սպասված գրքի շնորհանդեսին անցնելը, նաև խոսենք մեր մյուս գործընկերոջ մասին, ով ևս ներկայացնում է գեղեցիկը։ Ներկայացնենք մեր գործընկերոջը, իմ սիրուն դեմքի խնամքը, եզակի է ոլորտում, քանի որ ավանդան հանդիսանում է իմ սիրուն սարքավորումների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Այն միակ դեմքի խնամքն է, որը ներառում է միանգամից երկու լազերային պրոցեդուրա, ու չնայած դրան վերականգնողական ընթացք չի պահանջում։ Իմ սիրուն փաթեթները համալրված են մաշկի համար անհրաժեշտ բոլոր պրոցեդուրաներով, որոնց արդյունքում մաշկը կստանա առողջ փայլ, տոնուսի բարձրացում, ծակոտիների նեղացում, անհարթությունների վերացում, գունաբացում և թարմություն, խորը խոնավացում և սնուցում։ Իդեպ, այսօր ես ևս գնալու եմ այդ պրոցեդուրան ստանալու համար։ Այո, սա քո հերթականն է, թե առաջինը։ Սա իմ առաջինն է լինելու։ Ես կգնամ երևի մյուս արդեն հերթականից, բայց դեռ տեսնենք։ Ես լսել եմ, թե որքան եք դուք գովել, եւ արդեն որոշեցի, որ իմ ժամանակն է։ Այո, այցելելու ժամանակն է։ Իսկ մենք մոտենում ենք շնորհանդեսի հատվածին, սիրելի հեռուստադիտողներ, բայց մինչև այդ տեղափոխվենք իհարկե խոհանոց եւ պարզենք օրվա բաղադրատոմսը, քանի որ վստահ ենք, որ գրքին համահունչ յուրահատուկ մի ուտեստ է պատրաստելու մեզ համար Սաթենիկ։ Մինչ տեղափոխվելը խոհանոց, իհարկե մեր գործընկերն է Սուշեֆ Գուրման Բուտիկը, որն այս անգամ ներկայացնում է նորույթ հայկական շուկայում իտալական օրգանիկ վարդագույն, մուգ յասամանագույն և սև գույների բրինձների տեսականին։ Իտալիայում պատրաստված այս բրինձները օրգանիկ են և եփելու ընթացքում չեն փոխում գույնը։ Դրանք կարող եք գտնել Սուշեֆ Գուրման Բուտիկում, Երևան Քոչար 23/4 հասցեում։ Հարցերի դեպքում կարող եք զանգահարել 015 90 60 90 հեռախոսահամարով։ Դե ինչ ժամանակն է, որպեսզի մենք այս պահին տեղափոխվենք խոհանոց և տեսնենք, թե Սաթենիկը ինչ համեղ ուտեստ է պատրաստելու բոլորիս համար։ Բարի լույս, Սաթենիկ։ Բարի լույս, Սաթ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, մեր աշխատանքային շաբաթը սկսում ենք միասին գրքի շնորհանդեսով։ Իհարկե դա չի նշանակում, որ մենք համեղ կերակուր չենք ունենալու այն էլ 2-7 օրով։ Գործընկերներս հյուրասրահում կխոսեն գրքի մասին, ես գրքի թեմայի հետ զուգահեռ կլսեմ և իհարկե աշխատանքս այստեղ կփորձեմ անաղմուկ կատարել, որը շատ համեղ բաղադրատոմս են պատրաստել, որի համար գլխավոր բաղադրիչը դա հավի կրծքամիսն է, արդեն խաշվել է։ Իդեպ հավի կրծքամիսը խաշելու համար մեր գործընկերները
գործընկերոջ հավատարիմ գործընկերոջ կողմից առաջարկված համեմունքներից եմ օգտվել, այստեղ կա դափնու տերև, ավելացրել եմ, բոլորս գիտենք, որ խաշելու ընթացքում ավելացնում ենք աղ, սեյֆ պղպեղ, հա, դասական կրծքամիս, հավի կրծքամիսը խաշելու համար, բայց ես օգտագործել եմ այս տարբերակը, կանաչ պղպեղը, հատիկավոր անպայման, եւ իհարկե արգանակը հավի, այնպես որ շատ համեղ է ստացվել, ես հիմա հանելու եմ, այստեղ առանձնացված ափսեի մեջ դնելու եմ, բզկտելու եմ, բզկտելուց հետո քերիչով անցկացնելու եմ պանիրը, ավելացնելու եմ մի փոքր կարակ, որ համեղ ստացվի, ունեմ գիտրոնի հյութ, գիտրոն, որը հյութը կմզելու եմ, երևի 1 թեյ գդալ, 2 թեյ գդալ, այստեղ իմ ձեռքի տակ կա առանց հավելումների յոգուրտ, կարող եք շատ հանգիստ թթվասերով փոխարինել, տոմատի մածուկը կարող եք կետչուպով փոխարինել, ձուն, կոլոլակներ ենք փոքրիկ պատրաստել, գնդիկներ ենք պատրաստելու, ձվի մեջ թաթախելու եմ, այնուհետև եգիպտացորենի փաթիները, որոնք ափսեի մեջ այստեղ տեղավորված են, արդեն առանձին պոլիեթիլենը պատրաստել եմ, գրտնակով վրայից անցնելու ենք, մանր, մանր, փոշի եմ վերածելու, այսպես կարող եմ ասել, իհարկե երկրորդ միացման ընթացքում էլ ավելի պարզ կլինի, այն ինչ որ հիմա ես բարերով ներկայացրեցի, քանի որ սկսեցինք խոսքը Tonyan's Family Company-ի կողմից առաջարկված համեմունքներից, արդեն հասցրել եմ օգտվել, ես էլ ձեզ ծիրով կներկայացնեմ այն տեսականին, որը հենց այս պահին ձեր էկրաններին կգրիմի, ասեմ բազմազան են, յուրօրինակ են, Tonyan's Family Company-ի տեսականին անփոխարինելի է դարձել ինձ համար, չկա մի առավոտ, երբ չօգտվեմ այս համեմունքներից, ցանկացած բաղադրատոմսում կարելի է օգտագործել որևէ մի տեսակը, ասեմ, որ ընկերությունը արտադրությունն ու փաթեթավորումը իրականացնում է Հայաստանում եւ ներկայացնում այս տեսականին Զալատոյե տեստը եւ Մասիս ապրանքանիշներով, չմոռանամ ասել, որ արդեն հասանելի է Մասիս ապրանքանիշի կրուպեղերը, իսկ ապես չեմ պատկերացնում իմ խոհանոցային երուզերը առանց այս համեմունքների, որոնք հենց այս պահին ձեր էկրաններին էր։ Սիրելի հեռուստադիտողներ, քանի որ ես առաջարկել եմ իմ այսօրվա բաղադրատոմսում առանց հավելումների յոգուրտ, դուք շատ հանգիստ կարող եք օգտագործել, ինչպես նշեցի, կաթենի թթվասերը, անրադ կաթից է պատրաստված ձեր եւ ձեր երեխաների համար, տեսականին այս պահին կլինի ձեր էկրաններին, ասեմ, որ կաթենին, ներկայացնեմ մեր գործընկերոջ կաթենի ընկերության կաթնամթերքը, կաթենին ունի իր սեփական կովերի ֆերման եւ ամբողջ տեսականին արտադրվում է իրենց գործարանում, անհրաժեշտ կաթնամթերք, որը հանգիստ կարող է գնել ձեր եւ ձեր երեխաների համար, մեկ անգամ փորձելով հավատացեք, այլևս չեք կարող հրաժարվել կաթենի համեղ տեսականոց, այն շատ կարճ ժամանակում դարձել է մեր սիրելին, անհրաժեշտ է համեղը եւ իհարկե ցանկացած սուպերմարկետում կարող եք գտնել սև կափարիչով, ամեն անգամ շում եմ այս տեսականին, որը ձեր էկրաններին էր, քանի դեռ չեմ անցել խոհանոցային թողուբոհին, կվայելեմ տակթեյը, գարուն է, բայց սրտաշունչ է, իսկ մեզ տակթեյը անհրաժեշտ է, որ էլ ավելի տաքանանք, ջերմանանք եւ սկսենք մեր աշխատանքը, փորձում եք մեկ անգամ ագբարթեյը այս լայն տեսականու մեջ, գտնում եք հենց այն մեկը, որ ամենաշատը կսիրեք, ավելի քան 50 տարից Էլյունյան ագբարթեյը շուկայում առաջատարեն, որովհետեւ ընկերությունը առաջարկում է մրգային, ծաղկային, սև ու կանաչ թեյերի լայն տեսականի, 30 տարի հայկական շուկայում է, հավատարիմ հեռուստադիտողները գիտեն, որ փնտրում են քաղաքի բոլոր խանութներում, գտնում են ահա այս փաթեթավորման տուփերը, որի հայաֆիկացման պիտակի վրա գրված է արտադրող Ագբար Բրադերս ընկերություն, այո, քանի որ դրանց մեջ դու կարող ես գտնել շահումներ, ես կխմեմ իմ թեյը, կունենամ շահումներ եւ իհարկե վայելելուց հետո թեյը կհագնեմ ձեռնոցները, կանցնեմ աշխատելու, ինչպես հասկացաք, հավի կրծքամիսը, որ արդեն համեմունքներով եփվել է, ես պետք է մանր մանր բզկտեմ, հետո երկրորդ միացման ընթացքում կհասկանանք ինչ ենք անում, հոսքը փոխանցեմ իմ գործընկերներին, գրքի շնորհանդես է թող նրանք մեկնարկը տան, ես էլ մեկնարկը տամ իմ խոհանոցային թող բոհին։ Բարի լույս, բարի աշխատանքային շաբաթ։ Բարի լույս Աթենիկ, մենք շարունակում ենք ներկայացնել Բեկոն Product ընկերությունը, որ հոգ է տանում բոլորի մասին եւ չի մոռացել նաեւ այն մարդկանց մասին, ովքեր մեծ պահքի շրջանում հրաժարվում են կենդանական ծակման սնունդից։ Մեծ պահքի շրջանում սպառողների համար պատրաստել է Պասային լայն տեսականի հատիկեղենով կոտլետներ ու նրբաբլիթներ, տեսականին բազմազան է, այն այս պահին տեսնում եք ձեր էկրաններին։ Այն լայն ու համեղ տեսականի մեջ հաստատ կգտնեք ձեր քինքին հաճելի ուտեստներ։ Պասային մեծ տեսականին կարող եք գտնել Հայաստանի գրեթե բոլոր սուպերմարկետներում եւ Բեկոնի ֆիրմային խանութներում։ Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Վիկտոր Համբարձումյան 45, Դուրյան 37 եւ Գուսան Շերամի 57 հասցեներում։
Բարի առավոտ, այո, մեր եթերում այս պահին գրքի շնորհանդեսը, դիտեցինք Սուսաննա Հարությունյանի նոր գրքի «Անտառի մեղավոր անցյալը» պատմվածքների ժողովածոյի թրելերը։ Մեր տաղավարում է գրքի խմբագիրը Արմեն Ամիրխանյանը։ Բարևս, պարոն Ամիրխանյան, ինչպես եք։ Շնորհակալություն, բարի։ Եվ իհարկե մենք արդեն հասցրեցինք մի փոքր ծանոթանալ տրեյլերից գրքի պատմության մասին, ավելի ճիշտ հենց փոքրիկ պատմությունների մասին, բայց որպես խմբագիր կարող եք դուք մի փոքր բնութագրել հեղինակին, ինչպիսին է նա, ինչպիսին է իր ձեռագիրը եւ ինչով է նա տարբերվում ժամանակակից այլ գրողներից։ Մի քիչ ավելի հաճելի է գրականության մասին խոսել, գեղարվեստական գրականության դեպքում, որովհետեւ բոլոր գրքերը պահանջված են, ցանկալի են, ամեն մեկը իր տեղն ունի, բայց ամենաանհրաժեշտը գիրք հրատարակելու գործում դա գրականության հետ աշխատելն է, դա հրատարակելն է։ Հարցը ինձ հետաքրքիր էր, դուք ինչպես կբնութագրեք հեղինակին։ Հեղինակ մենք շատ լսել ենք, որ նա շատ հումորային լեզվով է գրում իր պատմությունները, հումորային, սուր, անակնկալ շրջադարձերով, լուծումներով։ Եվ հետաքրքիր է, որ արմարում է գրականություն է, դա շատ հետաքրքիր է։ Այո, մենք միասին ենք արմարում գրականությունը, ոչ թե որ այսպես անսանց գնում ենք ինչ-որ ճանապարհ, այլ ինչ ոճական աշխատում սեղմ ասել, որ շատ տարածվենք, բայց ժամանակակից գրականությունը այսինքն գերխնդիր ունի, եթե այսօրվա մարդու մասին է։ Մենք կենցաղում այդպես չենք խոսում, ինչպես գրական լեզուն է պահանջում։ Դե գրական լեզվով, արխաիկ բառերով մենք չենք կարող ներկայացնել մեր այսօրվա իրականությունը, վեճը, այդ նույն արժեհամակարգի շուրջ վեճերը, դրա տատանումներին դիմադրելը։ Եվ Սուսաննայի հերոսները հենց այդպիսի մարդիկ են, որոնք օրինակի համար, ասենք, անծանոթ մարդուն թան տալու համար խանդի տեսարան է առաջանում, թվում է հետամնացություն կամ ավանդապաշտություն կամ բռիություն, բայց մարդիկ այդ կերպ են փորձում պահպանել իրենց բյուրեղյա ակունքները, գյուղը, միջավայրը, սոցիումը։ Պարոն Ամիրխանյան, որն է այս ժողովածոյի միկրոթեման, այսինքն հենց այդ փոխհարաբերությունները մարդկային, հողին կպած կենցաղ իրենց պատմություններով, որ հայտաբղետ է ներկայացված, և մենք այսպիսով հասկանում ենք հայի կենցաղավարությունը նաև։ Ոչ այնքան կենցաղավարությունը, հողին կպածն էլ այդքան չի, որքան այսօրվա մարդու դրամատիզմը, իսկ ասի, նրա կռիվը, որը պարտադիր չի ձեռնամարտով լինի, այլ իր պայքարը, ինչու է վերնագիրը անցյալում մնացած անտառի մեղավոր անցյալը, որովհետև անցյալում մնացած մարդիկ են, մեր ժամանակակիցներն են, բայց կարչում են ավանդույթներին, անցյալին, իսկ կարծես մերժում են նոր բաղադրատոմսերը չկորցնելու համար իրենց սեփականը։ Այդպես։ Հետաքրքիր է, այսօր հենց ժամանակակից գրականության մեջ կա այսպիսի մի տենդենց, ավելի շատ նախընտրում են փոքրիկ պատմվածքներ կարդալ, քան մեծ վեպեր, ինչով է դա պայմանավորված։ Մարդիկ ավելի շատ հոգնում են մի մեծ պատմություն ընթերցելուց, այո։ Ավելի վաղ տարիքում ես էլ ավելի վեպեր սիրում, բայց կյանքի ռիթմի փոփոխության պայմանավորված հիմա եւ նույնիսկ ողջունելի է, որ ավելի փոքր պատմվածքում կամ փոքր վիպակներում, այստեղ վիպակեր կա, ավելի խտացված պատմես, ասելիքը տեղ հասցնես, որովհետև գեղարվեստական գրականությունը ունի այդ պարտավորությունը, որ ինքը ոչ միայն տեքստով, այլև տողատակերով պետք է իր ուղերձը հղի, խեցին կլինի, սարիկը կամ կարմիր գիծ։ Մենք Սուսաննայի հետ քննարկում էինք կարմիր գիծը, թե կարմիր գիծ, որովհետև այդ պատմվածքի հերոսը գիծ է քաշում, որից անցնել չի կարելի, այսինքն պատմվածքը և այդ կարմիր գծին է վերաբերում, կարելի էր որոշիչով գիծը լինել, բայց ի վերջո համաձայնեցինք փոխադարձաբար, որ կարմիր գիծ ասենք, որ ընդհանուր կարմիր գծերի մասին է այսօրվա կռիվը, նաև այդ կարմիր գծերն են, որոնք
տրորվում են, բայց այդ անորոշությունները տրորելուց հետո Աստված գիտի թե ուր կտանեն մեզ։ Այս 19 պատմվածքները, որը որ ներառված են այս գրքում, ունեն ընդհանուր թեմա, թե բոլորովին այլ պատմություններ են։ Չէ, տարբեր պատմություններ են, բայց ընդհանուր ձեռագրիտակ, ընդհանուր հեղինակի, ասենք, չէ շփոթի որևէ մեկի հետ։ Սա առաջին ձեր համագործակցությունն է հեղինակի հետ։ Ոչ, ոչ, Անդրանիկի վերջին ձին, այո։ Ինչով է ձեզ համար առանձնանում։ Շատ լավ վեպեր։ Այս աշխատանքը ինչով է ձեզ համար առանձնանում։ Մի կողմից եւ դժվարությամբ եւ այն հաճույքը, որ ստանում ես աշխատելու ընթացքում, բավարարված է զգում, որովհետեւ հեղինակի հետ, որ թարգմանություն չի, գիտական աշխատանք չի կամ ինչ-որ ինքնակենսագրական գիր չի, այլ շատ ավելի դժվար է ինչ-որ տեղ, որովհետև տեղերը գալիս են, որ ուզում ես տեղաշարժել ինչ-որ բան, բայց պետք է զգույշ լինել բան, որովհետև ժամանակակից հեղինակի հետ աշխատելը առաջնահերթ կոմեջ բժշկի այսպես կարգախոսն ես մտցնում, մյուսների դեպքում ոչ։ Մի վնասիր, այսին նախ չպտի վնասես, հետո եթե կարող ես ավելի բուժել, ավելի առողջացնել, ապակինել, ավելի լավ։ Ուստի ասենք նախնական տարբերական վերջնականը նայելուց, կարող ասենք ընթերցողները ընդհանրապես չզգանել ինչ տարբերություն է եղել բան, բայց այդ ամեն ինչը խմբագիրը տարապանքով անցկացնում է իր միջով։ Իստիկին Հարությունյանը ինչպես էր դա անկալում, որ դուք փորձում էիք մի փոքր փոխել իր պատմվածքը։ Մեր համագործակցությունը շատ լավ է ստացվել, այո։ Պարոն Ամիրխանյան, ըստ ձեզ ինչ դեր է զբաղեցնում Սուսանա Հարությունյանը հայ ժամանակակից գրականության մեջ, որն է նրա ուրույն դերը, հա, մեր ժամանակակից գրականության մեջ։ Ես կարող եմ ասել, որ դերը ամենակարևոր դերերից մեկը, որովհետև բեղնավոր, աշխույժ նոր գրականություն, անընդհատ նոր ասելիք և չծանրացնող։ Նույնը կմաղթե իր մյուս գործընկերներին, որովհետև այդ գրական հարստությունն է, որ մեզ քաղաքարտական աստիճաններով վեր է բարձրացնելու, որովհետև արդեն եղել են, ասել են, գրականությունն է դրոշակակիրը մյուս բոլոր արվեստի ճյուղերի։ Շատ լավ, իսկ ո՞ւմ համար է ըստ ձեզ օրինակ նախատեսված հենց այս պատմությունները, որ տարիքային խմբի համար է, ովքեր կարող են ընթերցել և ինչ կարող են խաղալ այս գրքից։ Այսպես ասեմ, այն գրականությունը, գեղարվեստական գրականությունը տարիքային սահմանափակում չի կարող ունենալ։ Այսինքն այն պայմանական, երբեմն հումորով ասվող 18+ այդպիսի արտահայտությունները գրականության համար մերժելի են։ Շատ կարճ ասեմ ինչու, որովհետև եթե չի ֆիքսված, որ սա մանկական գրականություն, ուրեմն արդեն դեռահասության տարիքից բոլորը կարող են կարդալ, նույնիսկ եթե արտահայտություններ լինեն այնտեղ, որոնք իրենց համար շոկային են, միևնույն է, բոլորս էլ այդ արտահայտությունները, հայանքի մասին չի խոսքը, այլ սուր արտահայտությունների գուցե, ահա, բայց մի պարզ օրինակով նաև այդ այսպես պատնեշներն էլ փորձենք կոտրել, տեսեք, բոլորս ես օրինակ մինչև դպրոցն եմ կարդացել և Չարի վերջը, և Մկների ժողովը, բայց ինչ է ասենք, այո, չէ, դու հասկանում ես դրա, այսինքն մանկական ուղերձը, այո, բան, բայց հետո արդեն բնականաբար արդեն հասուն տարիքում էլ չեմ ասում, էլ ավելի հասուն տարիքում հասկանում ես դրա ավելի խորքային ուղերձները, իհարկե, երբ որ ասենք, չէ, որովհետև մեկը կուն 10, հետո մյուսներն էլ կուզեն, նույնն էլ ընդեղ, որ բոլորով կարող են ժողով անել, որ կարևոր հարց են լուծում, բայց զանգախոր չլինեն։ Ես շնորհակալ եմ ձեզ, ես ուզում եմ նշել, որ մենք զրուցում էինք Արմեն Ամիրխանյանի հետ, նա Սուսանա Հարությունյանի «Անտարի մեղավոր անցյալը» պատմվածքների ժողովածուի խմբագիրն է։ Սուսանա Հարությունյանի պատմվածքների ժողովածուն հրատարակել է NewMag հրատարակչությունը։Շարունակում ենք սիրելի հեռուստադիտողներ, մենք խոսում ենք NewMag հրատարակչության նոր գրքի մասին, լույս է տեսել հայ ժամանակակից ամենահայտնի գրողներից մեկի Սուսանա Հարությունյանի «Անտարի մեղավոր անցյալը» պատմվածքների ժողովածուն։ Այո, մեր տեղավորումը գրականագետ Հասմիկ Հակոբյանը, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք հյուրընկալվելու համար և գիտենք, որ հայ ժամանակակից գրականությունը ձեր ձեռքի տակով անպայման անցնում է և դուք անպայման հոդվածներ եք գրում։ Ինչ կասեք այս պատմվածքի մասին։
Ընդհանրապես կարծում եմ, որ ժամանակակից հայ գրականության մեջ Սուսաննա Հարությունյանի արձակը կարևոր եւ արժեքավոր ներկայություն է։ Նրա ստեղծագործությունների հիմնական միջավայրը մեր օրյա իրականությունն է, հերոսները մենք ենք, մեր օրյա մարդիկ են, ժամանակակից իրականության, ժամանակակից պատմական ընթացքի մեջ գտնվող սովորական մարդկային պատմություններ են, եւ դեռ ժամանակին Հրանտ Մաթևոսյանն ու գրականագետ Սերգեյ Սարյանն իրենց երկխոսության, գրական երկխոսության ժամանակ խոսելով գրողի եւ ստեղծագործության նյութի բնույթի մասին ասում էին, կարևորում էին գրականության մեջ իրական կյանքի եւ կենթանի մարդու ներկայությունը։ Եվ այս առումով էլ է արժևորվում Սուսաննա Հարությունյանի արձակը, որովհետեւ մենք նրա ստեղծագործությունում տեսնում ենք իրական կյանքը եւ կենթանի մարդուն։ Ընդ որում, նա ոչ միայն նկարագրություններով է սահմանափակվել, այլ ներկայացրել է իրական կյանքն ու կենթանի մարդուն իր ամբողջ ներքին տրամաբանության մեջ եւ ստացված գործ է։ Գործեր են նրա գործերը, Անտառի մեղավոր անցյալը ժողովածում ընդգրկված 19 պատմվածքները տարբեր մարդկային ճակատագրերի մասին են, որոնք մեր կողքին են ապրում եւ մենք գուցե ընթերցելիս մեզ ճանաչենք այնտեղ, մեր կողքի մարդկանց ճանաչենք, ավելի լավ հասկանանք իրավիճակը եւ պատմվածքից պատմվածք ձգվում է մի իրականություն, որը կարելի է նույնիսկ վիպական տարածքում տեղավորել։ Խոսելով նրա ստեղծագործության արժանինքների մասին, կարելի է նշել հեղինակային գեղաձևումների սկզբունքները, տեքստակառուցման սկզբունքը, կերպարանկերտման սկզբունքը, լեզվավոճական բազմազանություն ստեղծելու միջոցները, տեքստակառուցման սկզբունքներից ես առանձնացրել եմ միշտ տեքստային շերտերի առկայությունը, այս առումով հետաքրքիր գործ է Ամանորի բաղադրությունը պատմվածքը, որը կառուցված է միշտ տեքստային հետաքրքիր մեջբերումների եւ այլ միջոցների համակարգով։ Նախ տեքստերի խաղ է այստեղ, միշտ տեքստային միջոցներից կիրառել է գեղարվեստական հերոսի հիշեցումը, մեջբերում, ալյուզիա, ռեմինիսենցիա։ Մենք գեղարվեստական գրինչ կերպարի անունն ենք լսում։ Սյուժեն այսպիսին է, 2021 թվականի հետպատերազմյան Ամանորի նախատոնական անցուդարձը միջին վիճակագրական հայ ընտանիքում եւ ծնողները պատմվում են մոր կողմից, ծնողները փորձում են ամեն ինչ անել զավակների տոնը տոն պահելու համար, որովհետև այդ հետպատերազմական իրավիճակում շատ դժվար է տոնը տոն պահել։ Եվ երեխաները, երբ նկատում են, որ հայրիկը ծմերպապի նվերները ինքն է գնել, նրանք գրինչ են անվանում։ Գրինչը, գիտենք, Ամանորի Սուրբ Ծննդյան խորհուրդը արհամարող, ամեն կերպ խախտող փորձում էր փչացնել Սուրբ Ծննդյան խորհուրդը, այդ հերոսն է։ Եվ այս գրինչ անվան ներկայությունը ցույց է տալիս, թե երեխաներն ինչքան մարտական են տրամադրված իրենց տոնը տոն պահելու հարցում։ Եվ դրանով է նաև բացատրվում ծնողների ջանքը, կինը, որ նախատոնական պատրաստություններ է անում, ընթացքում թերթում է նաև հերոստատեսության ալիքները, եւ այդ տեքստն է հետաքրքիր, լրատվական մեջբերումները ու նախատոնական պատրաստությունները հակասություն են ստեղծում, եւ այդ հակասությունը այդ շրջանում ինձ թվում է գրեթե բոլոր հայ ընտանիքների, բոլորի այո, սրտերում կար այդ հակասությունը, եւ հեղինակը այդ հակասությունը կարողացել է ստեղծել երկու տեքստերի երկխոսության միջոցով՝ մի դեպքում ամանորյա պատրաստություններ, մի դեպքում տխուր իրավիճակ գերիների ծնողներն են ցույցեր անում, փորձում են իշխանափոխություն անել, այնինչը որ մենք լրատվությամբ այդ օրերին լսել ենք եւ անգիր գիտենք, երկու տեքստերի երկխոսությունը։ Հետո վերապատմում, իշտ տեքստային շերտերից վերապատմում կա, սեղանի շուրջ մայրը իր զավակներին վերապատմում է մի հեքիաթ աղջկա մասին, որը փորձում էր գտնել իր ճակատագիրը, ճակատագրին գտնում է պարավ անխնամ փնթի կնոջ տեսքով եւ որոշում է, որ պիտի խնամել այդ կնոջը, լվացնում է, պարզում է կինը այնքան էլ պարավ չէ, բավականին գեղեցիկ ու երիտասարդ կին է, ու մայրը խորհուրդ է տալիս, մեզանից յուրաքանչյուրս մենք ենք մեր ճակատագրի խնամողը եւ պիտի հոգտանենք, ինչպես այգեպանն է այգու մասին հոգտանում։ Այսպիսի հետաքրքիր տեքստային շերտեր կան, որոնք ստեղծագործությունը ամբողջական են դարձնում,
Եվ նաև տեքստակառուցման մասին խոսելիս պիտի նշեմ հեղինակի կինեմատոգրաֆիկ մտածողությունը։ Նրա պատմվածքները կարծես ֆիլմային նկարագրությունների կառուցվածք ունենան, սկսվում է մի երկխոսությամբ, ինչ որ պահի իրավիճակի երկու հերոսների երկխոսությամբ, և մինչ ընթերցողը փորձում է հասկանալ, ինչ երկխոսություն է, սա ինչի մասին է, հեղինակը հետ ընդգրկմամբ նախընթաց պատմությունն է ներկայացնում և ամբողջանում է։ Այդ կոմպոզիցիոն համակարգն ամբողջանում է։ Շատ լավ, ինչով է տարբերվում այս պատմվածքների ժողովածուն մյուս ստեղծագործություններից, որովհետև Սուսաննա Հարությունյանի ամենավաճառված ընթերցողների կողմից ամենաշատ հետաքրքրություն առաջացրած կողմից առաջացված գիրքը դա Անդրանիկի վերջին ձին է։ Հետաքրքիր է սա ինչով է առանձնանում մնացած մյուս բոլոր ստեղծագործություններից։ Անդրանիկի վերջին ձին ավելի ձին վեպում ավելի շատ է պատմական նյութը, պատմական իրադարձությունները, որոնք արդեն անցյալում Եվ միայն վերջին հատվածում է COVID-յան շրջանի մասին խոսվում, վերջին մի քանի էջերի ընթացքում է, իսկ այս պատմվածքները լրիվ մերօրյա իրականության արձագանքներ են, այո, մենք այստեղ կարող ենք տեսնել 2018 թվականի հեղափոխության իրադարձություններ, կարող ենք տեսնել պատերազմի ընթացքի մասին, գերիների հարցը, պատմվածքը և կարող ենք տեսնել հետ պատերազմական իրավիճակի մասին, և այս պատմական իրադարձությունները նկարագրվում են անհատի, առօրյա, անցուդարձի տեսանկյունից։ Ինչպես է անհատն իրեն զգում այդ ամեն ինչի համատեքստում և ինչպես է նա իրեն դրսևորում, ինչ ազդեցություն է ունենում պատմական այս կամ այն դրվագը։ Եվ կերպարաստեղծման մասին խոսեցի, բավականին սկզբունքային կերպարները կարողացել ստանալ հեղինակը, օրինակ գերիների հարցը, պատմվածքի հերոս Արիկը ամբողջ կյանքում դպրոցական տարիներից սկսած երազել է, որ պիտի ունենա ակորդիոն և այդ իր բուլկուգու մարը խնայել ու հասուն տարիքում արդեն կարողացել է իրագործել մանկության երազանքը գնելով ակորդիոն և երազում իրեն պատկերացնում է արդեն հայտնի մեզ լսարան ունեցող երաժիշտ ու հանկարծ սկսում է պատերազմը, աղավաղում է Արիկի և դրա նմանների երազանքը, Արիկին տրվում է պարտականություն համայնքի կողմից հավաքած գումարը հասցնել երևանյան գրասենյակ, որ հավաքվել էր պատերազմին աջակցելու նպատակով, և ճանապարհին նրան թալանում են, և նրան ոչինչ չի մնում, քան վաճառել նոր գնաց ակորդիոնը եզգնով և այդ գումարը հասցնել գրասենյակ, փոխարեն իր հետ բերում է շնորակալագիր, գյուղի, համայնքի հասցեին ուղված, իսկ ինքը կամավորագրվում է և ինչպես հեղինակն է մեկնաբանում, որպեսի լուծի ակորդիոնի վրեժը, ու ցավոք սրտի Արիկի անունը զոհվածների շարքում չկա, անհետ կորածների շարքում է հայտնվում, և այդպես էլ անհասկանալի է մնում ինչ եղավ Արիկի հետ, և վերնագիրը գերիների հարցը, այստեղ ուզում եմ անդրադառնալ վերնագրի ընտրության հեղինակի մոտեցմանը, որովհետև ինքը կարող է այնպիսի խաղարկային վերնագրեր ընտրել, որ ընթերցողին ևս մեկ անգամ մտածելու լրացուցիչ առիթ տա, այդպիսի գործ է վերնագիրը օրինակ կարմիր գիծը, ընթերցողը կարդում է ու մտածում, ով էր արդյոք հատել այդ կարմիր գիծը, աքսորից նոր վերադարձած ուսուցիչ մամոն, որ մաթեմատիկական խնդիրներով տանջում էր իր աշակերտներին, թե բուժքույրը, որ հոգնել էր այդ ամեն ինչից և մամոյին վերստին հանձնում է, մատնում է ու նրա ձերբակալության պատճառն է դառնում, այդպես երկակյություն է առաջանում պատմությունը։ Դու բավականին հետաքրքիր եք այսպես բացում այդ պատմվածքները և հաճախակի հենց հոդվածները գրում հենց Սուսաննա Հարությունյանի ստեղծագործությունների մասին, հետաքրքիր է արդյոք դուք առասարակ հետաքրքրված եք ժամանակակից գրականությունով և ընթերցում եք, թե միայն այո Սուսաննա Հարությունյանն է, որ այդքան ձեզ գրավել է։ Չէ, ժամանակակից գրականությունն ինձ առհասարակ շատ հետաքրքիր է իր բոլոր դրսևորումներով և ցանկացած նոր գործ իմ ուշադրության կենտրոնում է հայտնվում։ Շնորհակալ ենք իհարկե, որտեվ որպես գրականագետ անոնս, որպես այդպիսին անում եք ավելի հստակ և միանշանակ ընթերցողը միանգամից ուզում է կարդալ, որտեվ պատմությունները շատ գեղեցիկ եք նկարագրում, ինչը որ այո ստեղծել է Սուսաննա Հարությունյանը, շնորհակալություն ևս մեկ անգամ, մենք զրուցում ենք գրականագետ Հասմիկ Կոֆյանի հետ, այո, կարող վերջում խորհուրդ տալ, ինչու կարդան, որովհետև ես ասացի մերօրյա իրականության մասին է և ժամանակակից անհատը, եթե հայտնվել է անհասկանալի վիճակում և չգիտի իրեն ինչպես դրսևորել մեր ներկայիս պատմական շատ հարափոփող
իրադարձությունների համատեքստում ինքը կարող է պարզապես կարդալ այս ստեղծագործությունները եւ այնտեղ ոչ միայն կտեսնի իրեն ավելի լավ կհասկանա իրեն եւ իր շրջապատը, այլ նաեւ կկարողանա ավելի ճիշտ որոշումներ կայացնել հետագայի համար։ Շնորհակալ ենք ձեզ, մենք զրուցում էինք գրականագետ Հասմիկ Հակոբյանի հետ, այսօր Բարի Լույսի եթերում հայ ժամանակակից գրող Սուսան Հարությունյանի նոր պատմվածքների ժողովածուի շնորհանդեսն է։ Անտարի մեղավոր անցյալը ժողովածուն հրատարակել է New Meg հրատարակչությունը։Բարի լույս եւս մեկ անգամ մենք զրուցում ենք հայ ժամանակակից ամենահայտնի կին գրողներից մեկի Սուսաննա Հարությունյանի պատմվածքների նոր ժողովածուի մասին։ Ժողովածուն կոչվում է առաջին պատմվածքի վերնագրով Անտարի մեղավոր անցյալը։ Ընդգրկված են 19 պատմվածքներ, որոնք բոլորն են, ինչպես ասում է հեղինակը, բոլորն են ինչ մարդու մասին են, իրենց տարբեր պատմություններով եւ ճակատագրերով։ Գրող Սուսաննա Հարությունյանն արդեն մեր կողքին է, մեզ հետ տաղավարում։ Բարի լույս։ Բարի լույս, Տիկին Հարությունյան, շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալություն։ Եվ արդեն ինչպես հասկացաք, հասցրեցինք մի փոքր մեր հյուրերի հետ խոսել, ամփոփել, հասկանալ, բայց իհարկե անհամբեր սպասում ենք զրուցել ձեզ հետ։ Այո, Տիկին Հարությունյան, դուք ասում եք, որ պատմություն ները մարդու մասին են, բայց ո՞ր մարդու, ավելի կոնկրետ մեր կողքին ապրող, ժամանակակից, քաղաքում ապրող, գյուղում ապրող, որոնք են նրանց հոգսերը։ Մարդ արարածի, մարդկային հոգու մասին են։ Այսպես ճիշտ ասած չեմ տեսակավորել գյուղում, քաղաքում, լուսնի վրա։ Այո։ Եվ թեև երբ որ ժողովածուն կազմում էի, մտածում էի գուցե թեմատիկ արվի ժողովածուն, չգիտեմ, անում են, չէ՞, պատերազմի մասին, սիրո մասին, մայրերի մասին եւ այլ, հետո հասկացա, որ գոնե ինձ համար որպես ընթերցող թեմատիկ ժողովածունները ձանձրալի են, ինչքան էլ գեղեցիկ մատուցված լինի, դու անընդհատ նույն բանն ես, նույն առածքի շուրջ ես պտտվում, հա, եւ դրա համար որոշեցի, որ ավելի լավ է այսպես մի քիչ խառը տարբեր երանգներ ունեցող պատմվածքներ ընտրեմ, թեև ուզենք թե չուզենք պատերազմի թեման հիմնականում պատմվածքների միջով անցնում է, ցավոք սրտի, հա, եւ քանի որ իմ վերջին 1-2 գուցե 3 տարվա գրած գործերն են, այսպես նաեւ այդ մեր տարիների վերջին 2-3 տարվա կյանքի ամփոփումն է, այսպես գրական ամփոփումն է իմ տեսանկյունից։ Հետաքրքիր է, Տիկին Հարությունյան, մի փոքր ձեր մասին եկեք խոսենք, որ տարիքից սկսած արդեն սկսել եք ստեղծագործել եւ ինչը ձեզ դրթեց, որ դուք սկսեցիք պատմվածքներ այսպեսի գրել։ Ա նախանձը։ Նախանձը։ Ինչ ասպասերին։ Այո։ Ուրեմն, երբ մենք տեղափոխվեցինք Երևան հորս մահից հետո, ես 4-րդ դասարանում էի սովորում եւ ունեի ընդամենը 1 ընկերուհի, որը շատ լավ էր մաթեմատիկայի բոլոր խնդիրները դասերի ժամանակ ինքներ լուծում, բան եւ մի օր եկավ ու ասեց, բանա, գիտես, ես բանաստեղծություն եմ ուղարկել Պիոներ կանչին, եւ ինձ պատասխանել են, ինձ կանչել են այդ թերթի խմբագրություն, այսպես էս չարությունից, ոնց թե ես լինեմ գերազանցիկը, իրան կանչեն բան, խմբագրություն, բան, եւ այդ, չգիտեմ, ինքնացուցադրումը, ինքնահաստատվելը, չարությունը, ինչ կարելի անվանել, հա, գրեցի իմ առաջին, այո, առաջին բանաստեղծությունը եւ ուղարկեցի Պիոներ կանչ խմբագրություն, այն ժամանակ կար այնտեղ շավիղ մանկապատանեկան խմբագրություն եւ այսօրվա մտավորականներից ու գրողներից շատերը Թադևոսը Տոնոյան, Նոնան Պողոսյան, Աննան Իսրայելյան, Ռուզանը Խաչատրյան, Գոհարը, այ Գոհարի ազգանունը մոռացել եմ, չեմ հիշում մեր, հա, շատ շատերը լրագրության եւ գրականության մեջ այդ տարիների շրջանավարտներն են, այո, Անահիտ Հովսեփյան, ազգ թերթի խմբագիր, լրագրող, այսպես շատ խելացի, այսպես ասեմ, աշակերտական խումբեր, ստեղծագործողների խումբեր, եւ ինձ ոչ միայն շատ բաներ տալիս են խմբի ղեկավար Սերգեյ Հարությունյան, որը վարում է շավիղի պարապմունքները, այլև շփումը այդ իմ տեսակի հետ, մարդկանց հետ, որոնք մանկուց արդեն հասկանալի որ իրենք մտավորական են, իրենք այդ գրական դաշտի ներկայացուցիչներ են։ Ինչի մասի հետաքրքիր է, որքան ժամանակ է ձեզ պահանջվում մի պատմություն գրելու համար։
Ես մի բանն էլ ասեմ, որտեվ անթատ կրկնում են կին գրող, հիմա եթե տղամարդ գրող լինեի, չէի գրավիրելու ինձ։ Չէ, ինչու, մենք այդպեսի խտրական չունենք, կամ ասենք ասում են բան, կին գրողների մեջ ամենալավը, դե մեկ-մեկ կատակ եմ անում, ասեմ, իսկ տղամարդ գրողների մեջ, եթե այդ համեմատության վերցնենք, էլի կա ամենալավը կամ ավելի լավը, գրականությունը պետք չի տեսակավորել, եթե դա հոգեբանական ուսումնասիրությունը, կարող եք ուսումնասիրել կնոջ գրող գրած ստեղծած գրականությունը։ Ինձ թվում է սա նաև հոգեբանական է, որովհետև դե ցանկացած գրականություն հոգեբանական է եւ հոգու մասին է։ Երբ կինը զգում է պատերազմը եւ կինն է անդրադառնում պատերազմին, չնայած դա տղամարդու գործ է եւ տղամարդու երազանքներն են իջիկ դառնում, բայց կինն է այն արտահայտում ներկայացնում նաեւ իր խայտաբղետ իհարկե լեզվամտածողությամբ, այս դեպքում այո, կարծում եմ, որ կին գրողը այս առանձնանում է կարմիր գծով։ Ես մտածում եմ այդպես։ Սա պատմությունների վերնագիրը, այս այն պատասխանը, այն հակադարձ պատասխանը Տիկին Հարությունյան։ Իդեպ ձեր պատմվածքներն ու վեպերը թարգմանվում են նաև այլ լեզուներով, ոչ միայն այն հայերեն հրատարակվում եւ ընթերցվում։ Հետաքրքիր է, ինչ արձագանքներ եք լսել այս դեպքում նաև ոչ հայ ընթերցողներից։ Ասեմ, այդպես շատ վերջին 3 տարում մոտ 6-7 լեզվով թարգմանվել է Ագռավների նոյից առաջ վեպը։ Պատմածքներ նախկինում թարգմանվել են, բայց դա առիթ չի եղել ինձ համար շփման։ Ես շփվել եմ միայն թարգմանչուհու հետ, եւ ցավոք սրտի մեր գրականություն ունի մի առանձնահատկություն, ուրիշներին էլ ենք մենք թարգմանում, մեզ էլ ենք մենք ինքներս թարգմանում։ Մենք այլազգի թարգմանիչ, որը հայերենից այլ լեզուներ թարգմանի, հատուկ ենք ունենք։ Եվ այսպես էական պատմածքների թարգմանվելու եւ տպագրվելու դեպքում էական այդպես բան չի փոխվել իմ կյանքում։ Իսկ վեպի հետ կապված շփումները շատ մեծ բան են տվել։ Նախ շատ ինձ համար ուրախալի էր Ֆրանկֆուրտի տոնավաճառում այս տարի գերմաներեն գրքի շնորհանդես անել, այնտեղ ընթերցում անել, եւ Գերմանիա, Մյունխեն, Ֆրանկֆուրտ, Բերլին 3 քաղաքներում մեծ շնորհանդեսներ եղան։ Ուրախալին այն էր, որ բացի Մյունխենից մնացած տեղերում մասնակիցները գերմանացիներ էին, տեղի բնակիչներն էին, ոչ թե հայ համայնքի ներկայացուցիչները։ Ցավալին այն էր, որ ինչպես մեզ մոտ այնտեղ երիտասարդությունը շատ քիչ էր, հիմնականում 50+ տարիքի մարդիկ էին, որ հետաքրքրվում էին գրականությամբ։ Եվ հետաքրքիր էր կյանքի որակի առումով, մտածողության առումով, գիրք տպելու գրքի որակի առումով եւ այլն առանձնապես տարբերություն էական ոչ ոչ մի չկա։ Բայց իրանք ինչպես էին ընդունում պատմությունները, որովհետեւ ի վերջո տարբեր մտածողություն ունենք, տարբեր կյանքեր ենք վարում, նրանք արդյոք հասկանում են այն ինչ կատարվում է մեզ մոտ։ Ասեմ ձեզ, այնքան քիչ բան գիտեն դրսում Հայաստանի մասին, առավել ևս հայ գրականության մասին, որ դժվար է ասել ինչ են իրենք մտածել, բայց եթե գումար են ծախսել տվյալ վեպի թարգմանելու, հրատարակելու, ռոպագանդա քարոզելու վրա, ենթադրում են, որ հավանել են եւ դա ինչ որ բան տալիս է իրենց եւ թույլ է տալիս ինչ որ չափով ճանաչելու մեզ։ Թեև էլի եմ կրկնում, այսպես ըստ էության, որպես մտածողություն, որպես հոգեբանություն, որպես կենցաղ նույնիսկ, տարբերություն էական ես չեմ զգացել մեր, եւ այդեղ մարդու ինքնությունն է, թե դու ինչպես ես քեզ զգում, նրանք ինչպես են իրենց զգում։ Այո, կարծում եմ երևի հիմնական տարբերությունը դա է։ Տեսեք, Անդրանիկի ներություն, Անդրանիկի վերջին ձին ստեղծագործությունը բեսսելերը։ Այս հետաքրքիր է այս մյուս ձեր պատմությունները, որ այս պահին ներկայացնում ենք, արդյոք կարծում եք, որ նույն ճակատագիրը կունենա եւ կդառնա բեսսելեր, եւ ինչով է պայմանավորված ըստ ձեզ, որ այն ստեղծագործությունը դառել է բեսսելեր։ Ես մեծամտորեն կարող եմ ասել։ Համեցեք, մեզ մոտ մեծամտությունը ապացուցում է։ Որ ցանկացած, ոչ միայն ինձ, ցանկացած գրողի ցանկացած գործ կարող է դառնալ բեսսելեր, եթե ջանասիրաբար այն քարոզեն եւ պարտադրեն եւ ներկայացնեն ընթերցողին։ Մեզ մոտ շատ լավ գործեր, շատ լավ վեպեր, շատ լավ պատմածքներ, շատ լավ հեղինակներ մնում են ստվերում, միայն այն պատճառով, որ չկա այդ մատուցումը, ժողովրդին մատուցումը։
նույնիսկ շնորհանդեսները արդեն ինչ-որ մակերեսային բնույթ են կրում, բան, և չգիտեմ, ճիշտ ասած ես սիրում եմ պատմվածքը, ես ինքս որպես ժամանակ չունեցող մարդ, որ անթատվածքի մեջ եմ, այստեղ ի տարբերություն նախորդ տարիների ժողովածուների, որտեղ պատմվածքներ կան, նկարագրություններն են քիչ, խոհերն են քիչ, այսպես զուտ, այսինքն այն ամենակարևորը, ինչը չասելու դեպքում պատմվածքը ձախողում է, հա, որովհետև երբ որ ես գրում եմ ու նեղվում եմ, որ այս պատկերը կարելի է բացել, բայց ես ժամանակ չունեմ, պետք է անցնեմ հաջորդ գործին եւ այլն, միշտ ինձ մխիթարում եմ այն մտքով, որ եթե ես ժամանակ չունեմ, ընթերցողն էլ ժամանակ չունի, այսօրվա մարդը ինքն էլ է վազքի մեջ, այսքան նկարտա, արդեն ինքը կհասկանա ես ինչ եմ ուզում ասել, հա, այդպես չեմ ուզում ժամավաճառություն անել, թեև շատ սիրում եմ գրականության մեջ ուսումնասիրել լեզվի հմայքները, երբ որ այսպես չորուց համագրված է, ես դրեցի, նա վերցրեց, ես ասացի, նա պատասխանեց, բան ինչ էլ ասելու լինի, դա ինձ համար անարժեք գրականություն է, եւ ես սիրում եմ, որ լեզուն այն բան թիթի երեխեքի պես իրեն այսպես ֆրֆռում, աչիցը ցույց տալիս, ձախիցը ցույց տալիս, այո, ինձ համար գրականությունը հենց լեզուն է եւ լեզվի հմայքները, որտեղ համաշխարհային մշակույթը այսօր այնքան շքեղ ու այնքան զարգացած է, որ չգիտեմ, նոր թեմա, նոր բան հայտնաբերելը գոնե իմ ուժերից վեր է, կամ աշխատանք է պահանջում, չէ, աշխատանք չի պահանջում, ավելի շատ տաղանդի հարց է, բայց ես չգիտեմ, մնացել է ինչ-որ բան չուսումնասիրված, որտեղ այսպես ամեն ինչը մենք բջիջ արդեն հասցրել ենք ուսումնասիրել, եւ այսօրվա դրությամբ տաղանդ ասածը հենց այդ մատուցումն է, դու ինչպես ես մատուցում, հա, եւ նույնը հենց գրականության մատուցումն է, մենք ինչ ենք մատուցում մեր ժողովրդին, եւ ինչպես ենք մատուցում, հա, այսպես մեր կապարանոց, եթե ասում ենք լավն է, շատ լավն է, էս է, այն է, էս ինչ բանի մասին է, այդպես չէ, էլի գրականությունը նախ եւ առաջ լեզուն է, եւ ինձ համար հենց այս գիրքը կազմելուց ամենապրոբլեմայինը լեզվի հարցն է, որովհետև այն այսպես կանոնիկ հարթուկած, օսլայած էյերով բան ուտում է, խմում է, ընկղմվում է, եսիմինչ այդ կանոնիկ լեզուն մնաց անցյալում, չէ, դա ակադեմիական չէ, դա նաև գրական լեզու է, շատ սիրուն իմիջայլոց, որին գոնե ես իմ սերունդը եւ ինձանից ավելի տարիքով մեծ մարդիկ սովոր են, իսկ հիմա լեզուն բոլորովին այլ դեֆորմացիա է ենթարկվում, ես չգիտեմ դա դեֆորմացիա անվանել թե զարգացում, որովհետև տեսեք, ասենք լիքը ռուսաբանություններ կային մեր լեզվում խցկված, դրանք չմաքրած գրոհեց այդ անգլական գրականությունը անգլերեն լեզուն, եւ գիտեք, լեզուների մեջ էլ պատերազմ է գնում, ինչպես խոշոր երկրները գրոհում ու կուլ են տալիս փոքր երկրներին, մեծ լեզուներն էլ գրոհում ու կուլ են տալիս փոքր լեզուներին, եւ այսօրվա դրությամբ դու կենսունակ հայերենով, լավ հայերենով ինչ-որ բան գրելը իրոք հերոսություն է, որտեւ դու չես կարող քո տեքստի մեջ խցկել օտարաբանություն, քո լեզվին խորտ, բայց չես էլ կարող նախքին այդ օսլայած լեզվով գրել, ինչ որ միջին, ինչ որ տարբերակ պիտի ընտրես, եւ դա շատ դժվար է, որը որ երևի թե կիրառվում է առօրյայում, եւ ոչ թե կիրառվում է, որը հիմա մեր լեզուն զարգացման ինչ որ մի փուլ է թևակողում, դեռ հայտնի չի դեպի ուր է գնում, եւ դու այ այդ անորոշության միջից պիտի բնազդորեն գտնես քո ուղին կամ ճիշտ ուղին, մեզ նոր Խաչատուր Աբովյան է պետք, լեզվի մասով միայն, ինձ գիտեք ինչն է հետաքրքիր, Տիկին Հարությունյան, երբ մասնակցում եք հա այսպիսի գրական մրցույթների, փառատոնների, այսինքն միջազգային եւ համաշխարհային գրականության հարթակում տարբեր շփումների մեջ լինում եք, հետաքրքիր է հայկական հայ ժամանակակից գրականությունը եւ համաշխարհային այս դեպքում մոտ են իրար, կամ ինչով են տարբերվում թեմաներով, խնդիրներով, գրական ստեղծագործության լավ կամ վատ լինելով, արդյոք մոտ ենք կամ նման ենք, կամ եթե տարբեր ենք, ինչու՞ն է տարբերությունը։ Ցավոք սրտի ես ռուսերենից բացի այլ օտար լեզու չգիտեմ, որպեսզի բնագրով կարդամ որևէ բան եւ համեմատեմ, թարգմա այն ինչը թարգմանում են մեր հրատարակիչները, թող ինձ ներեն, այդտեղ շատ բան կա, որ ես երեկ էի կարդում, հետո հասկանում եմ, որ դա հայերեն տառերով ինչ որ բան է,
Avem la vei mi-ați haine, ceai la îndachem, ha, ud numem micom. Inci vei avea vei mi-a drăsit, n-ah, ki nu-mi ies ca să-i vorhan, ran cu ștucur, aproh, johovurten, ban, irenț, hokecan, sunt nerem pet, ce gidem s-ar sap filmerem pet, ki vei, lumbați mai așharum, amente în can, espe problem nerov, hehtvața, ki ancața, rabernvața, toh, ce te va te asen, ki Europa, eu cam America, am ce ca et probleme. Gone, gone Germania, am Rumania, am în haierin vor este să ofcer vor gnațele în Hayastaniți, ies ca roge masel vor irenc țaida her deșbacht marticein, martic vorung unen voroșaki întunacuțiunej, îngățvați zăctumnej, normal aprelu, caianalu, baiți chiar că este rițirens durse vanel, înter de irenc cen integrveli, vastvați ghiti inci călini, ev ai et ieri catvațuțiune, et martcanț, dar trele, espes ban, հոգեպես խեղանդամ եւ դժվար է ասել տարբերությունը կամ նմանությունը հիմա ամենտեղ մարդկանց հոգսը մեկն է խաղաղությունը ոնց անեն որ աշխարհում չբնակվի երրորդ համաշխարհայինը եւ քան որ այսպես հոգսերը շատ շատ են մարդիկ գնում են պրիմիտիվություն որովհետեւ չես կարող անդադ կենտրոնանալ քո ցավի վրա ու անդադ ողբալ դա հասցնում է խելագարության դրսում այդպես սերիալային պրիմիտիվ ամեն դեպս այն ինչը այնտեղ բեսսելեր էր համարվում ես մի քանի գրախանութում հարցրեցի դրանք պրիմիտիվ սյուժեներով սիրային այսպես բաներով հա ուղղակի շատ ավելի ճաշակով արված քան երբեմն արվում ճաշակով գրքակազմի մասն է խոսքը վիզուալ թե ներսում է մատուցում է ճաշակով գրված այո ճաշակով գրված իսկ հետաքրքիր է մենք նախորդ հյուրի հետ խոսում էինք թե ձեր պատմությունները այսպես հետաքրքիր էին այո որ կարծես թե փոքրիկ ֆիլմեր դիտես արդյոք եղել է այսպիսի այո միտում օրինակ ձեր պատմությունների հիման վրա նկարահանվի ֆիլմ կամ սերիալ գիտեք եթե հավատանք ընթերցողներին ու գրականագետներին իմ վիպակները շատ լավ ֆիլմեր կարող են լինել որտեղ փոքր տարածքի վրա փոքր ծախսով եւ այլն բայց մերոնք դեռ սովոր չեն տեղական հեղինակի մասին իր գործի հիմքով ֆիլմ նկարել տեսեք սովետական տարիներից մենք Զորայր Խալափյանի գործերի հիման վրա նկարահանված նույնիսկ մեկ պատմվածքը դարձել է թթենին շատ սիրված ֆիլմ նրա որտեղ է իր Մարդ Աստոն առաջին հայկական բազմասերիանոց ֆիլմն է Ռուբեն Հովսեփյանի սցենարներով Աղասի Այվազյանի էլ չեմ ասում Հրանտ Մաթևոսյանի եւ այսօր դա համարվում է մեր կինոյի հարստությունը կինոֆոնդի հարստությունը բայց այսօր մերոնք գտնում են մի ռուսագիր հեղինակ գրկած բերում են մեր հարկատուների փողով նկարում են ինչ որ բան գրում են անգլիագիր մի հեղինակ հետո մի անգամ նույնիսկ այսպիսի բան լսեցի գերմանագիր հայ գրող բան ընդ որում դա ասվում էր հերոստատեսությամբ հա բարձում է բրեխտի մասին է խոսքը այո բայց հա էլի կրկնեմ գրականությունը ուրիշ բան չէ քան լեզուն դա կորլեզունը եթե նա գերմանագիր է արդեն հայ գրող չէ հայի հետ կապի հա առավել եւս հայաստանի նման օրինակ ներողություն մի ջինասիայից մի աղջկա հետ ես ծանոթացա գրականագետ էր եւ ասում էր մեր մոտ եւ ռուսերենն է նորմալ ընթերցում եւ ղազախերենը թե չգիտեմ որը որովհետեւ նորմալ ընթերցում է չէ այսինքն ռուսերեն գրող էլի համարվում է ղազախ գրող ենթադրենք որտեղ այնտեղ ռուս բնակչությունը բնակչության 40%-ն է ես գուցե երկրյան սխալ եմ ասում բայց այդ տոկոսը հիշում եմ որ այդ երկրում 40% ռուս բնակչություն ռուսախոս բնակչություն կար եւ այդտեղ ռուսերեն գրողին չես կարող ասել դու մեր գրողը չես բայց մեր դեպքում երբ որ մեր բնակչության 97%-ը էթնիկ հայեր են այդտեղ չես կարող բերել ռուսագիր հեղինակին ու ասես այ այս մտածողությունը վերցրեք սա ձերն է եւ չկա այդ թեկուզ այդ փոքր շերտը որի համար դա հարազատ կարող է լինել գիտեք ինչն է ինչու այս թեման բարձրացրեցի ֆիլմի մասով որովհետեւ մենք հաճախակի երբ խոսում ենք մենք ունենք բացեր հենց սցենարի առումով, հա, ֆիլմ նկարահանելու։ Եվ այստեղ պատրաստի սցենար է դրված, որը որ ընթերցող ընթերցում է, դա համարվում է բեսսելը։ Մենք անընդհատ խոսում ենք ու այո, նաև տիկին հարությունը նշեց, որ մերոնք գնում են այդ երևի օտարամոլությունը կամ դիտես։ Ինչի համար է պետք
ընդրել որևէ տեղ, եթե կա այստեղ եւ կա արդեն պատրաստ։ Ես ուզում եմ ուղիղ եթերում դա բարձրացնել։ Ինչ սիրելի կինոմատոգրաֆներ, կինոյի մարդիկ։ Նա կարդացեք, կարդացեք։ Հետո կգրեք հայ, հայ ժամանակակից գրականությամբ եւ կգտնեք ֆանտաստիկ գործեր, որոնք կարելի է սցենարի վերածել եւ էկրանավորել։ Ի դեպ ասեմ, որ երբ որ խոսքը ոչ միայն կինոյի, այլ եւ թատրոնների մասին, տեսեք Գոյ թատրոնը, որ միացվում էր թե Լուծարանն, հա, հա, այնտեղ ուրեմն պետք է ասեմ, որ Արթուր Սահակյանը միակ ռեժիսորն է, որին ես տեսել եմ գրական միջոցառումներին, որը գրականություն է կարդում եւ որը ճաշակ ունի եւ կարող է ընտրել։ Իսկ մնացած ամբողջ թատրոնները եթե փակեն, ես չեմ ասի մի արեք դա, որովհետեւ բոլորը աշխատում են հայոց լեզվի եւ հայ գրականության դեմ։ Թարգմանում են ռուսերենից պիեսները, երբ որ, չգիտեմ, այդ պրիմիտիվ պիեսները 600-ից ավելի գրող Հայաստանում կարող է այդպիսի պրիմիտիվ բամը գրել եւ բերել երգիծանքի թատրոնին տալ ու ասել վերցրու, սա բեմադրի։ Ես Վահան Շաբերդյանի արվեստանոցն եմ ավարտել եւ նա հայկականի մոլի երկրպագու էր, Լևոն Շանտ, Շիրվանզադե, կարծում եմ որ մտածում եմ այսպես, որ հիմնականում բոլոր գործերը բեմադրել է եւ ինչքան էր պրոպագանդում ու քարոզում ես հայկական։ Գիտեք, ճիշտ ասած, ես կուզեի նայեմ կենթանության օրոք ինձանից որևէ բան բեմադրել, որովհետեւ չեք իմանա էլի, եթե քո կենթանության օրոք ես չեն նկատում, քեզնից հետո դժվար թե այսպես, հա, նկատեն երկու անգամ։ Այո, հետո գիտեք, չի կարելի անընդհատ, անընդհատ 100 տարի, իհարկե դասականներին կարելի անդրադառնալ, դրանք ուսուցողական նյութեր են, եթե ուրիշ բան հաշվի չառնեն, դասականը հիմքն է դասական։ Եթե ուրիշ բան հաշվի չառնեն, դա սերունդ կրթող ուսուցողական նյութեր են, բայց այդ դասականներն էլ ժամանակին եղել են ժամանակակից գրողներ, շարքային, նրանցից եղել են շարքային գրողներ, հետո առանձնացել են եւ նրանց տրվել է այդ հնարավորությունը որևէ տեղ երևալու, հասկանում եք, բեմադրվելու կամ չգիտեմ ինչ արվելու, եւ կարծում եմ, որ այստեղ ավելի շատ մշակույթի բնագավառի մարդիկ պետք է իրար հանդեպ մի քիչ ավելի բարի լինեն, ռեժիսորը նկատի գրողին, գրողը նկատի դերասանին եւ այլն եւ այլն։ Տիկին Հարությունյան, փորձել եք պիեսներ, թատերգություններ գրել կամ ունեք այդպիսի աշխատություններ, ստեղծագործություններ։ Այո, ես ունեմ 3 պիես, որից մեկը Պարսկաս տանում բեմադրվել է մի 2-3 տարի մոնոթատրոնի, պաշտական թատրոնը հրաշալի է, այո, մոնոթատրոնի շրջանակներում, եւ երբ որ թարգմանիչ եկավ Անդրանիկ Խեչումյանը ու ասեց բեմադրվել է, ասեցի Անդրանիկ ջան, գոնե մի բան էլի, մի հատ աֆիշ բերեի, որ ես ասեմ ինչ որ մեկը ինչ չասի, որ սուտ էս ասում, որտեղ այդպես տեսականորեն կարելի ասել էստեղ բեմադրեցին, այնտեղ, հա, եւ մի քանի տարի, մի քանի ամիս անց Անդրանիկ երբ որ հետ եկավ, ինձ բերեց այդ աֆիշը, միակ աֆիշը, այնտեղ բեմ ամսագիր ունեն իրենք, ամբողջ այդ 80 քանի միլիոնանոց Պարսկաստանում այդ մի թատերական ամսագիրն է, որտեղ նաև այդպես տպագրվել է։ Մեր մոտ եւս տպագրված գործեր են դրանք, բայց պիտի ասեմ, որ եթե 3-ը միացնում ես իրար, շատ փայլուն, որպես կողքի աչք ասեմ, չբանանեմ, շատ լավ ֆիլմ դա կարող է ստացվել, շատ լավ ֆիլմ, բայց չգիտեմ, ես ուսամ մեզ լսում են, ինչպես Արմանը նշեց, այո, ես մեր թատրոններից մեկին, ես մեր թատրոններից մեկին առաջարկեցի, իրենք լայեղ չարեցին անգամ կարդալ։ Ահա, գիտեք, ես էլ ամսագիր եմ խմբագրում, ինչ ստանում եմ, գոնե կարդում եմ, որպեսզի մարդուն գրեմ, այ ես ինչ պատճառով քո գործը մերժում եմ, կամ ես ինչ պատճառով հավանում եմ, բայց քո երկրի գրողը, ոչ այնքան կորած մոլորած գրողը, երբ որ քեզ բան է ուղարկում, կարելի է վերցնել ու կարդալ, ոչ թե թարգմանել ռուսերենից, բերել հրամցնել ռուսական միջավայրի, ռուսական կյանքի մասին ինչ-որ սենց կիսապրծիկ փրթիկներ, բերել հրամցնել մեր հանդիսատեսին։ Ես առաջարկում եմ այս շատ գեղեցիկ իդեպ եւ ստեղծագործական բանավեճը ավարտենք ահա հետեւյալ նախադասությամբ։ Ձուկը, դա ժողովրդական իհարկե ասացված, կես ձուկը գլխից է հոտում եւ դա հոտում է շատ երկար process անցնելուց հետո, որովհետեւ երբ որ դրան աղ ես դնում, նա չի հոտում, նա ընդհակառակը ավելի է համովանում, այնպես որ այո, պետք է համեմենք մեր ձուկը գլխից չի հոտում, որովհետեւ որոշակի ֆինանսավորում թատրոնները ստանում են պետությունից, որոշակի
finanțavorum, ornac ez ghirca, ez grele, naharalucean, naharalucean finanțavorum. Vite ce liner ait finanțavorum, guce ez ghirca ce grele. Naiv Andreanichit zin grele, naharalucean, ajacțuțeam. Iev cartumem, noi în carche ajacțuțeam, stanumem, tatroneri, iev cartușa cu taina, ilo jahnele, uriș ban vor nereaș ci parta drvum, vor stanumec azgain, zeir. Ժամանակակից ցայ մշակույթը քարոզելու համար դա ուրիշ բան բայց գրքից գրքից խոսեցինք ոչ խոսեցինք բավականաչափան թողնենք ընթերցողը նախորդ նախորդ զրուցակիցները ձեզ շատ տեղը տեղին ներկայացրեցին գիրքը իրոք Ha, ես ուզում եմ ձեր հարցին պատասխանել, արդյոք սա կունենա Անդրանիկի վերջին ձիու այո հաջողությունը թե չէ Չգիտեմ, այդտեղ ընթերցողի ճաշակից է կախված։ Եթե մարդիկ ժամանակ ունեն եւ հանգիստ կարող են նստել վեբ կարդալ, կկարդան։ Եթե մարդիկ շտապում են եւ ուզում են ամեն ինչի մասին մի քիչ ինֆորմացիա ունենալ, կարող են կարդալ պատմածքները, դա զուտ նախասիրության խնդիր է։ Կարծում եմ, որ ձեռագրի կամ գեղարվեստականության առումով, այդպես տատանումը շատ մեծ չի լինի, որտեղ երկուսն էլ մոտակա 2-3 տարում գրված գործեր են, և իմ աշխարհայացքը կամ իմ ոճը կամ ինչ-որ բան այդ ընթացքում շոշափելի չի փոխվել։ Իդեպ, երբ լսում եմ ժողովածուի մասին ու ներսում պատմությունների, որոնք որ կարճ պատմություններ են հաջորդաբար, շատ նմանեցնում եմ Վիլյամ Սարոյանի Թրեյսի Գվագրի ժողովածուի հետ, որտեղ որ Էլիզե տեղված են մի քանի կարճ պատմություններ, բայց հրաշալի ու մարդու մասին։ Այո, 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 դուք ճիշտ եք։ Ես ճիշտ եմ, չէ՞ նկատել։ Ես սկսեմ ինձ գովել։ Չէ, ես ինքս սիրում եմ կարճ պատմություններ, որովհետև ամենադժվարը փոքր ձևի մեջ շատ բան ասելն է։ Եթե դու կարողանում ես քո ասելիքը 1-2 էջում տեղավորել, դու կգրես ցանկացած վեբ, դու կգրես ցանկացած դրամա, դու կգրես ցանկացած էսե, այնպես որ կարճ պատմածքը, թեև պատմածքը ինքը արդեն կարճ ժանր է, բայց կարճ պատմածքը շատ ավելի բարդ ու ավելի դժվար է եւ կարծում եմ գոնե ես գրողի պրոֆեսիոնալիզմը այդպես եմ ստուգում իմ համար գրել ենք հաջող պատմածք էս վեպից առաջ թե չի գրել այո շնորհակալ ենք ձեզ շնորհակալ ենք Տիկին Հարությունյան մենք զրուցում էինք գրող Սուսաննա Հարությունյանի հետ Նյումեգը հրատարակել է նրա պատմվածքների նոր ժողովածուն Անտառի մեղավոր անցյալը Ժողովածույում ընդգրկված է 19 պատմվածք, մեկը մյուսից հուզիչ, կոլորիտային, հյութեղ ու միայն Սուսաննա Հարությունյանին բնորոշ գրական ոճով։ Գիրքն արդեն գրախանութներում է, այն կարող եք պատվիրել նաև newmeg.am կայքում։ Համոզված ենք, որ այս գիրքը ևս շատ կարճ ժամանակահատվածում Տիկին Հարությունյան կդառնա բեսսելեր ու մարդիկ ձեռքից ձեռք կխլեն վստահին, առհասարակ պետք է շատ կարդալ։ Գրքերը մեզ տալիս են այն, ինչը շատ հաճախ չենք կարողանում գտնել կամ դադարել ենք տեսնել մեզ շրջապատող աշխարհում, ինչը որ գրում են կամ հանձնում են թղթին մեր կողքում ապրող մտավորականները, այն մարդիկ, ովքեր որ կարողանում են հանձնել թղթին այդ ամենը։ Այս պահին ներկայացնենք մեր գործընկերոջը Եվ դիտենք գովազդ ու շարունակենք։ Եվ այսպես իմ սիրուն դեմքի խնամքի մասին արդեն պատմել ենք, նշենք, որ արդեն կարող ենք մեր սիրելիներին, մայրիկներին, տատիկներին, կոլեգաներին կանանց տոների կապակցությամբ նվիրել ոչ միայն ֆիզիկական, այլ նաև էլեկտրոնային նվերքարտեր՝ www.imsirun.am կայքում։ Նվերքարտերը կարող եք ձեռք բերել Երևանի բոլոր մասնաճյուղերից, իմ սիրուն փաթեթներից կարող եք օգտվել հետևյալ 3 մասնաճյուղերում՝ Կոմիտաս 54, Հերացի 1 կոտորակ 1 և Բաղրամյան 2 հասցեներում։ Մենք շարունակում ենք մեր եթերը սիրելի հեռուստատիտողներ եւ այսպես ներկայացնենք մեր գործընկերոջը Tonian's Family Company-ն ներկայացնում է համեմունքների մեծ ու բազմազան տեսականի, որը ներգրում է աշխարհի բոլոր համեմունքների մայրաքաղաքներից, իսկ արտադրությունն ու փաթեթավորումն էլ իրականացնում է այստեղ։ Մենք արդեն չենք պատկերացնում իհարկե Սաթենիկի ուտեստները առանց այս յուրահատուկ համեմունքների, որոնք իսկապես անկրկնելի համային երանգներ են հաղորդում մեր առավոտներին։ Tonian's Family Company-ն բացի համեմունքներից առաջարկում է նաև կրուպեղենի մեծ տեսականի մասիս ապրանքանիշով։ Այս ամենը իհարկե նաև կփաստի Սաթենիկը կանադառնա, հասկացաք բոլորդ, որ մենք տեղափոխվում ենք Խոհանոց։ Խոհանոց։
Ես էլ հետաքրքրությամբ լսում էի գրքի հետաքրքիր թեման, զուգահեռ անաղմուկ փորձում էի աշխատել. Ինչ եմ արել, ինչ եմ թողել։ Բարի լույս այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան, քիչ առաջ գրքի շնորհանդես էր, որը շատ հետաքրքիր թեմայի շուրջ էին զրուցում գործընկերներս, եւ դուք էլ կարող եք գիրքը ձեռք բերել։ Ինչ եմ արել, հեռուստադիտողներ, քանի որ դեռ պահքի շրջանը 2 շաբաթ էլ 14 օր էլ պետք է լինի, ես մեր հավատարիմ գործընկերոջ կողմից առաջարկված կոտլետն եմ տուփը թողել եմ, որպեսզի ավելի տեսանելի լինի, հիմա ամբողջ տեսականին ձեր էկրաններին կլինի, կոտլետներ ոլորով տապակել եմ, հիմա մատուցման ափսեի մեջ կտեղափոխեմ մի քանի հատը, եւ իհարկե ներպիերշիկը, ներպիերշիկը այն տարբերակն է, որը նրանք, ովքեր պահքի մեջ են, օրինակ առավոտյան արթնացել եք շատ արագ, երացնում եք, երեխաներին նախաճաշ եք պատրաստում, կամ ձվով կարող եք մատուցել, կամ պարզապես հացի մեջ կարող եք մատուցել, այդպես, կամ ի վերջո դնել նրանց հետ որպես լանչ բոքսի մեջ, համեղ ընդմիջման համար նախատեսված կերակուր։ Սա էլ էստեղ մի քանի հատը կդնեմ եւ կանցնեմ հիմնական կերակուրին, որը ես եմ պատրաստել, բայց քանի որ խոսեցինք բեկոնի մասին, ասեմ, որ բեկոնը հոգ է տանում այն մարդկանց համար, ովքեր պահում են պահք եւ պահքի շրջանում կերակուրները, այս պայն ձեր էկրաններին է սիրով ներկայացնեմ բեկոն պրոդուկտ ընկերությունը հոգ է տանում, ինչպես նշեցի, բոլորի մասին եւ չի մոռացել նաեւ այն մարդկանց մասին, ովքեր մեծ պահքի շրջանում հրաժարվում են կենթանական ծակման սնունդից, մեծ պահքի շրջանում սպառողների համար պատրաստել է պաստային լայն տեսականի ֆալաֆել, ոլորով, ոսպով, հնդկաձավարով, կոտլետներ, բանջարեղենային կոտլետներ, բանջարեղենով, ավելուկով, լոբով, պելմենիներ, սնկով, ոսպով, ոլորով, ավելուկով, կարմիր լոբով, կաղամբով, նրբալի բլիթներ։ Պասային մեծ տեսականին կարող եք գտնել Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Դուրյան 37, Գուսան Շերամի 57 հասցեներում եւ իհարկե Հայաստանի Հանրապետության ցանկացած սուպերմարկետում դուք կարող եք գտնել այս տեսականին, որը հենց այս պահին ձեր էկրաններին է։ Ինչ եմ արել։ Ինձ անհրաժեշտ էր հավի քամիս, որը նախապես արդեն ես խաշել էի դափնու տերևով եւ կանաչ հատիկավոր ոլորով, մի փոքրել արգանակ էի ավելացրել եւ այս փաթիլները եգիպտացորենի, ինչ եմ արել, լցրել եմ հատուկ պոլիէթիլենի մեջ, գրտնակը վերցրել եմ եւ մանրացրել եմ։ Մանրացնելուց հետո կարող եմ այստեղ ափսեի մեջ արդեն լցնել, որովհետեւ մի քանի հատը պատրաստել եմ եւ մի քանի հատը թողել եմ, որ հենց ձեր աչքի առաջ պատրաստեմ, այլ ավելի պարզ դառնա ձեզ համար։ Ահավի կրծքամիսը համեմել եմ տարբեր համեմունքներով, իհարկե պարզ է, մեր գործընկերոջ կողմից առաջարկված Tonyan's Family Company կողմից առաջարկված տարբեր համեմունքներով, քանի որ բազմազան են, յուրօրինակ են, որը ձեր քիմքին համապատասխան է, կարող եք դուք ինքներդ ընտրել եւ իհարկե պատրաստել։ Սա էլ ինձ թվում է մի հատ կլինի, շատ համեղ է լինելու, քանի որ այսօրվա իմ առաջարկած նախաճաշը սպիտակուցներով հարուստ է եւ նրանք, ովքեր պահում են պահք, կարող են շուտել, իսկ նրանք, ովքեր պահքի մեջ են եւ իրենց գեղեցիկ կազմվածքն են պահպանում, շատ հանգիստ կարող եք ուտել, որովհետեւ հարուստ է սպիտակուցներով, ասեմ, որ դյուրամարս է, ի տարբերություն խոզի եւ տավարի մսից, այնպես որ կարող եք հանգիստ պատրաստել եւ ուտել։ Ահա, ձվի մեջ թաթախեցի, հասկացաք ինչպես կարողացանք մանրացնել եւ երկի կարող եք հարիչով էլ մանրացնել, բայց հարիչը կեղտոտեք, առանձին հանեք, չէ, պետք չի։ Կարող եք ցանկացած տոպրակի մեջ մի քիչ հաստ տոպրակի մեջ լցնել, գրտնակով վրայով անցնել այս մի քանի հատը։ Միասին կանենք, կտեղափոխենք մատուցման արդեն ջերոցի մեջ, իդեպ ջերոցը վաղուց ես միացրել էի, սպասում եմ, որպեսի տեղափոխեմ։ Դուք կարող եք այս գնդիկները ջերոցից հանեք, ջերոցում չլինեք, օրինակ տապակի վրա, բայց ինձ թվում է բոլոր տնային տնտեսուհիներն էլ այսօր ժամանակի խնդիր ունեն, իսկ ջերոցում հանգիստ նրանք հավասարաչափ առանց ձեզնից ժամանակ խլելու կարող են տապակվել, եփվել, հանգիստ հանեմ, տեղափոխենք 10-15 րոպե ամենաշատ, որովհետև բարձր ջերմաստիճանի տակ եմ դրել ու հատկապես հավի կրծքամիսը նախապես արդեն խաշված էր։ Այսպես։ Իսկ կհավաքեմ, կհասցնեմ, կմաքրեմ, բայց այս պահին ուզում եմ մեր մյուս գործընկերոջը ներկայացնել, խոսքը Սուշեֆ Գուրման բուտիկի մասին է, տեսականին։
brinzne, կարող եք այս պահին տեսնել գունեղ տրամադրություն բարձրացնող, կարող եմ ասել, բրինձները, Սուշև Գուրման բուտիկը ներկայացնում է Arborio տեսակի բրինձը իտալական հայտնի ռիզոտոյի պատրաստման համար, Carnalori տեսակի բրինձը իսպանական պայելիա պատրաստելու համար, այս գույնը զգույն, օրգանիկ բրինձների տարբեր տեսակները ամենահամեղոտեսների անփոխարինելի մասն են, որոնք ցանկացած ընթրիք կդարձնեն տոնական։ Բարձր որակի իտալական այս բրինձները կարող եք գտնել Սուշև Գուրման խանութում։ Եվ իհարկե պատվիրելու համար կարող եք զանգահարել 015 90 60 90 հեռախոսահամարով, եւ Սուշև Գուրման բուտիկի անձնակազմը սիրով շպիտով կտրամադրի հենց ձեր բնակարան։ Եվ իհարկե չմոռանամ խոսել օրացույցի մասին, այս պահին ձեր էկրաններին ես էլ սիրով ներկայացնեմ, ասեմ, որ այստեղ կան որոշակի օրեր, որոնք նշված են QR կոդերով, դրանց միջոցով ծանոթացեք տվյալ օրվա խորհրդին ու առաջարկվող բաղադրատոմսին եւ երկե պատրաստեք դրանք ձեր տանը, դարձնելով օրը տոնական Սուշև Գուրման քո ընկերը խոհանոցում։ Ինչպես ես խոստացա, ուշադիր լինում եմ հավի գնդիկներին, որը սպիտակուցներով հարուստ է, կահավորում եմ իմ թափրտած խոհանոցը եւ իհարկե վերջում միանանք կտեսնենք պատրաստման արդյունքը եւ փորձեմ ինչ-որ ձևավորում տալ, ինձ թվում է այնքան գեղեցիկ են իրենք եւ ախորժելի, որ ձևավորման կարիք չի լինի, բայց ամեն դեպքում խոսքը փոխանցեմ Արմանին Սիմային, խոսքը ձերն է, համեցեք, ես էլ հավաքեմ։ Շնորհակալություն այդ համեղ խրթխրթան բդիկների համար, մենք այո իհարկե համտեսելու ենք, բայց առողջ, օգտակար եւ համեղ առավոտները սկսվում են Կատնամթերքից, այն իր 100% բնական է եւ արտադրվում է Ծաղկաձորի անտառաշատ սարերում։ Մեր խոհանոցում ներկայացված է Կաթենի ընկերության հարուստ տեսականին, որը հանգիստ կարող է գնել թե ձեր եւ թե ձեր երեխաների համար, քանի որ այն իսկապես անարատ։ Մենք շարունակում ենք, սիրելի հեռուստատիտողներ, ներկայացնենք մեր գործընկերոջը Mobile Center խանութների ցանցը, բջջային հեռախոսների եւ աքսեսուարների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Հանդիսանալով Samsung, Apple, Nokia եւ այլ համաշխարհային բրենդների պաշտոնական ներգրողը Հայաստանում, հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Գնումները հնարավոր է կատարել նաեւ առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապարիկ տարբերակով։ Mobile Center երբ ընտրում ես լավագույնը։ Մարտի 2-ից ապրիլի 12-ը կանանց միամսյակի կապակցությամբ ցանկացած սմարթֆոն գնելու դեպքում կստանաք նվեր, անլար ականջակալ կամ արագ լիցքավորիչ։ Այո։ Իսկ Սաթենիկը պատրաստ է ցուցադրելու այսօրվա բաղադրատոմսի նախաճաշի վերջին տեսքը էկրաններին։ Գոգնացը դեռ չեմ հանել, ձեռնոցը հակել եմ։ Շտապում էի շատ արագ հանել ջերոցից, ես ասացի, որ հաշված րոպեների ընթացքում կպատրաստվի, քանի որ հավի կրծքամիսը նախապես արդեն խաշված էր, ինձ մնում է մատուցման ափսեի մեջ տեղափոխել։ Չմոռանաք անպայման այս բաղադրատոմսով կերակուրը, որ ես պատրաստել եմ, առաջարկել եմ ձեզ, դուք էլ պատրաստեք, հատկապես նրանք, ովքեր սպորտով են զբաղվում, պահում են իրենց գեղեցիկ կազմվածքը։ Ինչպես արագ անցավ մեր աշխատանքային շաբաթվա առաջին օրը, երկուշաբթին, ինձ թվում է հենց այդպես էլ կանցնի, մեզ մնում է միայն վայելել ամեն վարկյանը, անկախ նրանից, որ անձրև է, անպամած է, արևը ժպտում է, վայելենք մեր օրը։ Այդ նույնն էլ ձեզ եմ առաջարկում, խոսքը փոխանցեմ արդեն իմ գործընկերներին, իսկ պատրաստման ընթացքը իհարկե մեր Facebook-յան էջում դուք կտեսնեք, ես էլ մյուսը, որը երկրորդ էտապն է, նկարը տեղադրում ենք էջում, պիտի հասցնեմ նկարվել։ Վերջ, ձեզ լավոր, խոսքը փոխանցեմ իմ գործընկերերին։ Շնորհակալություն Սաթ, այո, իսկ աշխատանքային շաբաթը նոր է սկսվել, սիրելի հեռուստատիտողներ, ձեզ մաղթում ենք արդյունավետ, առողջ, բարձր տրամադրությամբ աշխատանքային շաբաթ, մենք էլ հանդիպելու ենք յուրաքանչյուր աշխատանքային օր միասին սկսելու մեր առավոտները, օրը, ընթացքը, այնպես որ քանի որ արդյունավետ աշխատանքային շաբաթ մաղթեցիր, ես պարզապես ուզում եմ մի փոքր այսպես փչացնել այդ շաբաթը եղանակային առումով, որովհետև ցիկլոն է եւ հաճախակի, այո, հաճախակի տեղումներ են լինելու, մարզերում ձյուն է, մի փոքր իհարկե ջերմաստիճանը նվազում է, բայց սա գիշ, մարտ ամիսն է, այնպես որ դիմացեք, բան չմնաց։ Կհանդիպենք ձեզ հետ վաղը, տեսություն։